մեր Տեր Հիսուս Քրիստոսին իր հարության համար իրոք, ինչպես գրված է, որ նա հարություն առավ, որպեսզի մեզ արդարացնի, փառք Տիրոջը։ Կարող էր Աստված այլ կերպ ծրագրեր, եթե անգամ հարություն չառներ, Աստծո փառքը չէր պակասի։ Պարզապես մարդուն մեզ արդարացնելու համար նա գերեզմաններից վեր կացավ, փառք Տիրոջը, որքան էլ շատերի համար անհնար է թվում, որքան էլ շատերը մինչև այժմ չեն հավատում, բայց այո, մենք նրա վկաներն ենք, Հիսուսը հարություն է առել, փառք Տիրոջը, եւ մեզ շատ էստեղ հավատացյալների հետ խոսել է, խոսում է ու դեռ կխոսի, փառք Տիրոջը, այսօր է խոսեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեռած մարդը չի կարա խոսա, կենթանին է խոսողը, փառք Տիրոջը, եւ որ գնացել են իրոք այդ տեսարանը տեսնելու, եւ հանկարծ իրոք հրեշտակ ասեց, «Էս ի՞նչ եք որոնում, ո՞ւմ եք որոնում, մեռածների մեջ որոնում եք կենթանին»։ Եվ շատերի համար սա գայթակղություն է, անգամ հրեաները չհավատացին, եւ ասեցին, որ այդ զինվորներին կաշառեցին, ասեցին, որ ասեն, որ գողացել են նրա մարմինը, որտեղ նրանց մտքին դա հասանելի չէր։ Բայց այսօր մեզ հասանելի է, փառք Տիրոջը, մենք հավատացյալ ենք, մենք քրիստոնյա ենք, մենք հավատում ենք, որ նա այսօր այստեղ է, փառք նրա մահվան, եւ պետք չէ ուրիշ բաներ անել, որսի նրան տեսնենք, պարզապես գրված է, որ նա կայնած է ու թակում է, խնդրիր, աղոտ կարա եւ կտեսնես նրան։ Եվ մենք եկել ենք այստեղ, որսի պատմենք նրա հարության, Հիսուս Քրիստոսի մասին, ուզում եմ կարդալ հայտնությունից, ատեմ կարծում եմ, որ արդեն ժամանակն է նաև հայտնությունից խոսա, ատեմ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մի քանի բաներ ասեց, որը ուզում եմ անպայման ասել, դա գրված է հայտնության ուրեմն 22 գլխի 10 համարից, եւ ինձ ասեց, մի կնքիր այս գրքի մարգարեության խոսքերը, որովհետև ժամանակը մոտ է, անիրավություն գործողը թողել անիրավանա եւ կեղտոտը թողել կեղտոտանա, արդարը թողել արդարանա եւ սուրբը թողել սրբվի, որտեւ ահա ես շուտով գալիս եմ, եւ իմ վարձքը ինձ հետ է, որ ամեն մեկին կհատուցանեմ ինչպես իր գործերը կլինի, ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, առաջինը եւ վերջինը, երանելի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա եւ քաղաքի դռներովը ներս կմտնեն, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Մարդիկ կան բարեկամներ, որ իրանք այդ իշխանությունը չունեն երկրի վրա, մարդիկ կան, որ ուզում են իրանց ճյուստավորի բրդենանք, այդ մարդիկն են, բայց նրանց այդ իշխանությունը չի տրված, մենք իրա գործանեմ, իրա մզգում է այնպես կարծես, թե ինք այդ տնորենը լինի, բայց պաստորեն ինք այդ տնորենը չի, ինք այդ իշխանությունները չի կարա օգտագործի, ինչպես որ իրան է տրված։ Ինչ ենք ուզեմ ասել, գրված է, որ ովքեր ընդունեցին Հիսուս Քրիստոսին իբր իրանց Տեր ու Փրկիչ, նրանց իշխանություն տրվեցավ Աստծո որդի լինելու, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ որ մարդկանց հետ խոսում ենք Հիսուսի մասին, որ ասում ենք քո կյանքը, եւ այդ քո կյանքը, որ դու ապրում ես, դու չես կարող մտնել երկինք, ինքը ասում է, ես էլ եմ հավատում, ինքը հավատում է ասում, բայց այդ իշխանություն դեռ չի տրվել Աստծո որդի լինելու, նա չի կարողանել այն բաները, որ անում է Աստծո որդին, ուստի ես հավաքույթի նպատակը մեկն է, ոսի մենք նորից ձեզ ասենք մեզ, որ Հիսուսը սիրում է մեզ, այս հարության զորություն, այս հարությունը, եթե ուզում ես դու ունենաս, շատ կարևոր է, որ խոնարհվես նրա առաջ, եթե որ եղբայրները դեռ կխոսեն այդ գաղտնիքների, կլուսաբանեն Քրիստոսի մասին, հարության գաղտնիքները, թերևս վերջում երբ որ հրավեր կանեն, այսօր քո օրն է, մի օր էլ մենք ենք արձագանքել այս հրավերին, ձեր նման եկել ենք այսպես, միգուցե ամաչելով, միգուցե չենք ուզեցել երևալ ժողովրդի առջև, որ մեզ չասեն հավատացյալ է, բայց այդ օրը մի օր մեր վրա էլ եկավ, փառք Հիսուսին, մի օր որոշեցինք, ասեցինք, մենք էլ ենք գալիս, ասում եւ վերջ,
Այսօր դուք էլ այդ որոշումը կայացեք եւ չեք փոշմանի։ Մեկ է քո հավատքը չի ապացուցում, որ դու դեռ ասովորդի ես, որտեղ այդ իշխանությունը պետք է Աստված տա։ Ահա ես շուտով գալիս եմ եւ իմ վարսկը ինձի հետ է։ Հիմա շատ էլ աշխարհով մեկ զատիկ են անում։ Մենք այսօր չենք եկել քննադատելու նրանք, ովքեր անում են, լավ են անում, որ անում են, բայց խորհուրդ է այսօր շատերը չեն հասկացել, քանի տարի զատիկ են արել ու դեռ կանեն, բայց նրանց կյանքը չի փոխվում, նրանք նման նույնը, նրանք ասում են գործ չեն ունենում, նրանք տոների հետ են գործ ունենում, բայց ասում այդպես էլ չեն հանդիպում։ Այսօր տոնակատարության օր է, մենք նշում ենք, ուրախանում ենք, բայց մեր նպատակն է, որ ընկնենք Աստծո մեջ, որ անպայման այս պաշտամունքի մեջ Աստծուն գտնենք, որտեղ ինքը այստեղ է։ Եվ մենք սկզբից ասացինք, որ սկսեցինք վայելել նրան, բայց եթե այսօր մենք չխոնարհվենք, անցած տարվա պես կգաս ու կգնաս, եւ այդպես էլ այդ իշխանությունը քեզ չի կպչի, սիրելի հոգի, Աստծո մոտ է բոլոր հարցերի լուծումը, փառք նրան հավիտյան։ Մարդիկ այլևար բաներ են ասում եւ փորձում են մեզ բոլորացնել։ Եվ կարի ասեն, ճշով մեծամասնությունը աշխարհի մոլորության մեջ է։ Ինչու, երբ որ ճշմարտություն ասել ենք, առաջներեմ քրիստոնյաներին սկսել են բանտարկել, ինչն է եղել պատճառը, որտեղ նրանց ուղեղին անհասանելի է եղել, նրանք սովոր են եղել անաստվածությունը, բայց այսօր փառք Տիրոջը Տեր ասեց իմ գալուստից առաջ ամբողջ աշխարհով ու տեզերքով մեկ իմ ավետանը կքարոզվի, նրանից հետո կգա վերջը, երբ որ մենք տեսնում ենք այդ վիճակագրությունը, տեսնենք ամեն տեղ իրոք քարոզվում է, բարեկամներ, Հիսուսը գալիս է, այո, ես շուտով գալիս եմ, եւ իմ վարսկը ինձի հետ պիտի լա, փառք նրան հավիտյան։ Այսօր պետք չէ մեր ուշադրությունը շեղենք ուրիշ գեղեցկություններով, գայթակղություններով, այսօր մեր ուշադրությունը պետք է լինի այդ մորթված գառը, փառք Հիսուսին, որի մասին մեր եղբայրը խոսեց փոքրինչ, գառը, որ ինքը եկավ զոհվելու, որ ինքը կամեցավ այդ արյունը թափելու համայն մարդկության, այդ գառը, որի արյունը ավելի է խոսեմ, քանց ավելի արյունը, այսօր Հիսուսի արյունը ունակ է մաքրելու մեզ, այսօր Հիսուսի արյունը ընդունակ է բժշկելու մեզ, նրա վերքերը ընդունակ են մեզ այլ վայրից տեղափոխվելու այլ վայր, ձախ կողմից տեղափոխվելու աջ կողմը, որ Հիսուսը իր աշկողներին պիտի անպայման ասի, եկեք իմ հորս օրհնածներ, հավիտենական կյանքը ժառանգեք, իսկ ձախ կողմերին պիտի ասի ինձանից մեկտի գնացեք, ով աներունություն գործողներ, հիմա մարդիկ հավատվեն ասում, բայց տակավին ձախ կողմն են ասում, ինչու այսօր չլսենք Տիրոջ ձայնը, ինչու այսօր չխոնարհվենք ամոթը մի կողմ գցելով, իսկական զատիկ կատարենք փառք Տիրոջը, ինչու այդ զատիկը այսօր իմ ու քո կյանքի մեջ սիրելի օգի չկատարվի, ինչու համար այսօր դատարկ գնամ իմ տունը, ինչու համար, եւ այսօրվա օրը նպատակային է, սիրելի հոգի, ռիսկի դեմի մի վախենա, Հիսուսը քեզ չի տողի, դու ամոթով չես մնա, դա սատանան է, որ 70 տարի ասեց հավատացյալների պատիվը գցելով, բայց այսօր հավատացյալների պատիվը բարձր է, փառք Հիսուսի, ցեղերը վերացան, կուսակցությունները վերացան, բայց քրիստոնեությունը մնաց ու պիտի մնա, փառք Աստծո, չնայած զոհերով, արյունով, բայց մնաց, փառք Տիրոջը, որտեղ Տեր ասեց, որ իմ խոսքս պիտի գործի, ինչի համար որ ուղարկել եմ, այսօր մեր հերթն է, մեզ է ասել սիրելի հոգի, այո, ես շուտով գալիս եմ եւ իմ վարսկին ցետ է, եւ ամեն մեկին պիտի հատուցանեմ իր գործերի համեմատ, այսօր որտեղ ենք մենք, ինչ գործեր ենք կատարում, եթե Աստծո մեջ ես, Աստծո գործերը պիտի կատարեիր, եթե դու Քրիստոսին ես, Քրիստոսի մոտ պիտի լինես, եթե դու Աստծուն ես, հավատացյալների մեջ պիտի գտնվես, դուրս չկա կյանք, սիրելի հոգիներ, չկա կյանք, Հիսուսի մեջ է կյանքը, ուստի մենք Քրիստոսով աղոթել ենք, որ այսօր մարդիկ դառնան դեպի Աստված, այսօր մարդիկ իսկական զատիկի խորհուրդը հասկանան, որ այդ գառան նպատակ չէր մորթվել, իսկական գառը, մարդիկ մորթեցին գառներ, կենդանիներ, իսկ Աստված անտարբեր չէր, իր որդուն մորթել տվեց համայն մարդկության, եւ ոչ մեկը չէր կարող այդ գործ անել, դա լուրջ գործ էր, դա սրտի հոժարություն էր, եւ պարիշացը չի կարող մեկը իր համար կյանքը տալ, չես կարա անգամ քո երեխու համար,
չես կարա սրտի օժանդով մահանալ, վերջի պահին ուզում ես ապրես, բայց Հիսուս Քրիստոսը իր մասին գրված է, որ գրված է նա գրքի տոմսումը, որ ես կգնամ ես զոհը կլինեմ համայն մարդկության, եւ այսօր այդ զոհը եղել է Փառք Հիսուսին, նա մեռավ, հարություն առավ, որպեսզի ես ու դու ապրենք, Փառք Տիրոջը, եղբայրների կոչերին ուշադրություն դարձնեք, անտարբեր մեկ լինի, նա այսօր այստեղ է Փառք Տիրոջը, մենք չենք ուզում երկարացնել, մենք ուզում ենք կոչեր անել, որ պատրաստվեք այս հավաքույտի ընթացքում քարոզների երկերի աղոթքերի մեջ Սուրբ Հոգին կգա, ձեր սրտի հետ կխոսի, միգուցե կլացեք կամ տեսիր կտեսնեք, ձեր սրտերը չխստացնեք, նա Հիսուս Քրիստոսն է, ամեն, մերեք ոգի կայնենք, միատաղոտ բարձրացնենք Տիրոջը, որ Աստծո խոսքի մեջ գա այդ զորությունը, օրհնությունը, որ իրոք Քրիստոսը փառավորվի մեր մեջ հավիտյանս, ալելույա.